մենք փաստաբանում ենք, դա արդեն ձերքով ընկելու, այսպես բաժակով ընկելու տարբերակն է անցի առաջ։ Սա արձանիկ է գտնված, էլի Հայաստանի ծանու հետ կապ չունի, բայց սա օրինակ Արինիում արված մանկական թաղման միջից գտնված, ուրեմն եղջյուրից սարքված, պատրաստված բաժակն է, որը այսպես հենց կենաց բաժակի դեր է կատարում, այսինքն սրբազան գրալի մոտավորապես մտածելակերպն է։ Սա վերածննդի բաժակն է, եւ այստեղ ես ձեզ դրել եմ էլի դրվագներ, որպեսզի տեսնեք, ուրեմն դրա հետ կապված խմելու տեսարաններ Հայաստանի տարբեր, ուրեմն հնագիտական գտածոներից ձեռքով խմելու։ Չէ, Ռուբ ջան, անցի մի հատ հլը, այն նախորդը, հա, եւ միջնադարյան հայկական ձեռագրերից դրվագներ, երբ որ մենք տեսնում ենք, որ հազարամյակներով այդ ավանդույթը Հայաստանում, այնինչն է հետաքրքիր, որ այդ ավանդույթը մինչեւ այսօր շարունակվում է հազարամյակներով, չի փոխվել, անցի առաջ։ Բացի գինին, ուրեմն սա թույլ է տալիս մեզ Արենի քարայրի ուսումնասիրությունը նաև վերակազմել այն ծիսահամակարգը, այն ծեսերը, որոնք կապված են եղել գինու հետ, անդրաշխարհյան պատկերացումների հետ, եւ այդ գինու միջավայրում կան ուրեմն բարդ ծեսով կատարված թաղումներ, ինչպես այ առանձին, այսպես արված գանգեր հաջորդ հրուպ։ Եվ տեսեք գունազարդ շատ գեղեցիկ կարասների մեջ կատարված ուրեմն թաղումներ, հաջորդը, ես դրել եմ ձեզ այս կարասը, ուրեմն ինքը ամբողջ օծի, այծերի եւ այլնի պատկերներով արված մի ամբողջ կոսմագոնիա է վրեն պատկերված, որը տալիս է ուրեմն այն պատկերացումները, որ ունեցել են մեր նախնիները, այս գինի արտադրող մեր նախնիները։ Հաջորդը, Ռուբ ջան, մի այլ շատ կարևոր ասպեկտ, որ այդ գինու արտադրական համալրի հետ կապված Արենիում մենք ունենք նաև խաղողի եւ այլ ուրեմն բույսերի մնացորդներ, որոնք մեզ թույլ են տալի պատկերացում կազմել այն ժամանակվա աճած ինչ խաղողի տեսակներ եւ այլն մենք ունենք առաջ, Ռուբ ջան, սա էլ ուրեմն կորիզները, որոնք մեզ հնարավորություն է ստեղծում անել մի շարք հետազոտություններ, սկսած ուրեմն մորֆոմետրիկ բուսաբանական հետազոտություններից մինչեւ ԴՆԹ, հա, հետազոտություններ համեմատելու համար այդ մնացորդները, հաջորդը, Ռուբ ջան, եւ տեսեք անգամ սա քարայրից գտնված էտի ցակատ, հա, եւ հայկական միջնադարյան ձեռագրից վերցրած մի այսպես դրվակ, որ կարող եք տեսնել, գրեթե պրակտիկապես նույն այսպիսի բանն է, էլի նույն գործիքն է օգտագործված, հաջորդը, Ռուբ ջան։ Նու, սա այսպես մեր քարայրի միջավայրն է, սա նորավանքի գնիշիկա ձորն է 70-ական թվականներին, ոչ այսօր։ Ով այսօր եղել է, գիտի, որ այս գեղեցիկ, հա, խաղողագործական լանդշաֆտը, որը հազարավոր տարիներ այդտեղ եղել է, արդեն գոյություն չունի, ցավոք սրտի արդեն չկա առաջ, Ռուբ ջան, բայց պահպանվել են դեռ այդ հին այգիների մնացորդները, եւ մեր ԴՆԹ ուսումնասիրությունները կատարված համալսարանի հետ համատեղ Երևանի պետական համալսարանի ցույց են տալիս, որ Արենիում գտնված օրինակ միջնադարյան խաղողի մնացորդները, որտեղ կա ԴՆԹ, հար եւ նման է ուրեմն այստեղ աճող այսպես կոչված Սև Արենի սորտին, հա, այսինքն նրանք համարյա թե շատ մոտ են իրար եւ ունեն նույն համարյա ծագումը, դալշը, Ռուբ ջան, նո, դա մեզ նաև հնարավորություն է տալիս մի քիչ ընդլայնել մեր պեղումների, հա, բանը, միջավայրը, ասենք, անել ոչ միայն քարերը, այլ նաև շրջակա միջավայրը եւ շրջակա ուրեմն տնտեսությունը հասկանալու, սա գնիշիկա ձորն է եւ մի նոր հուշարձան, որ մենք հիմա պեղում ենք, սկսել ենք պեղել ձորում, հաջորդը, այ նա մոտավորապես այստեղ է տեղադրված, դուք տեսնում եք հին ճանապարհը միջնադարյան, հա, որ առևտրի այսպես տեղաշարժի շատ հետաքրքիր բան է, ձորով դալշը, Ռուբ ջան, եւ այս հանցած տարվա պեղումներով բացված մի մեծ միջնադարյան արտադրական համալիր, որը հենց անմիջապես այգում այդ հին այգիների մեջ է գտնվում, եւ հլը նոր տեսնենք, հասկանանք, թե այդ միջավայրում այդտեղ ապրողը միջնադարում ինչ է արտադրել, դալշը գնանք, այսա, տեսնում եք, ես նկարել եմ, որպեսզի դուք տեսնեք իր դիրքը, այն այգիները, որ ցույց տվեցի իր դիմացը անմիջապես, հա, ինքն էլ էլի այդ հին այգիների մեջ դիրքը այսպես, դալշը, Ռուբ ջան, ահ, էլի այդ նույն բացված համալրի մի հատված, դալշը, Ռուբ ջան,
Ահա, եւ այդ կառույցից գտնված արծաթե հուլավու խանի դրամը, որը մոտավորապես համընկնում է նորավանքի այդ ծաղկման ժամանակաշրջանին եւ մեր խաղողի ցույց տալով, որ այդտեղ ինտենսիվ շփումներ են եղել, առևտուրը եղել, հակառակ դեպքում դրամ գտնել չենք կարող։ Բացի այս ասպեկտները քարայրը մեզ թույլ է տալիս ընդհանրապես պատկերացում կազմել ոչ միայն խաղագործության, այլև հին պատրաստության, երկրագործության մասին, հա, որոշակի պատկերացում կազմել եւ վերակազմել էլի այդ միջավայրը, այստեղ դուք տեսնում եք տանձի, պոպոքի եւ այլ պտուղների ուրեմն կորիզներ, որոնք տարբեր ժամանակներ են եւ շատ լավ պահպանվածություն ունեն, դալ շրուբ։ Սա էլ հացազգիները, հա, որոնք էլի հացի գյուղատնտեսության եւ այլն, որտեղ քարերից ունենք եւ հացի մնացորդներ եւ այլն, դալ շրուբ։ Եվ նաեւ այ շատ հետաքրքիր է, որ այս հնագիտական ուսումնասիրությունները թույլ են տալիս վերակառուցել նաեւ արհեստները, որտեղ գիտեք, տուրիստներին շատ հետաքրքիր են նաեւ առօրյա արհեստներ, արհեստագործությունը եւ այլն, եւ այս ամեն ինչը քարերում, այսինքն այս ամբողջը հասկանում եք իրար հետ սենց ան չբաժանվող շղթա է, եւ մենք փաստորեն տեսեք բամբակի ուրեմն արկայությունը, եղեգի արկայությունը, ավելի արկայությունը, որոնց նաև կտավատի եւ այլնի, որոնք այ օգտագործվել են կտորներ, բաներ եւ այլն, դալ շրուբ ջան, կառուցելու։ Սա օրինակ այդ ջուլհակության հետ կապված կախիկ ծանրոցներ են, կտոր, հա, տեքստիլ գործելու եւ այլն, դալ շրուբ ջան։ Սա էլ նույնպես էլի կտոր արտադրելու համար կախիկ ծանրոցներ են, անցի արա կրուբ ջան, նույնը։ Սա էլ ասեղներ եւ այլն, որոնք օգտագործել են այդ ամեն ինչ անելու համար, այսա տեքստիլա անկվագործություն, այդպես են ասում, հա, դա գլուխ գործոցներից մեկն է, սա այդ մանկական թաղման օրորոցներից մեկն է, ներկված ուրեմն կարմիր ներկով ու շեդևր էլի այսպես հին արվեստի, եւ տեսնում եք անգամ խսիրների, կարպետների եւ այլնի մնացորդներ, որոնք 6000 տարեկան են, պահպանվածության աշյանը կարող եք նայել ինչ լավն են։ Անցի առաջ, ռուբյան, եւ փառք Աստծո ունենք նաեւ միջնադարյան, հա, այսպիսի բաներ, գործվածքներ, որոնք եթե տեսնում եք համարը հայկական կարպետից ոչ մի բանով չեն տարբերվում, սրանք մոտ 7-րդ դար են մեր թվարկության, ցույց տալով, որ այդ ամեն ինչը շատ երկար ակունքներ ունի, այսպես շատ խորը, եւ նաեւ որոշակի ինֆորմացիա ես վերջացնում եմ կաշվե գործության մասին, ու գիտեք, այդ հայտնի կոշիկը, որ գտնվեց, հիմա փառք Աստծո ես մոտ ոչ թե ունենք մի կոշիկ, այլ մի քանի կոշիկ արտադրելու սահմանը արդեն իջել է 5-րդ հազարամյակի վերջ, եւ ինչն է ամենակարևորը, հիմա խորը ուսումնասիրություն են կատարում, թե ինչ կաշիներից են սարքել այդ կոշիկները, ինչ տեխնոլոգիաներ են սարքել։ Եվ ես դες ասեմ, հնա կսա գիտեք, այսպես ման է, պոլուֆաբրիկատ, հա, որից հետո պիտի սարքեին մի որոշակի կոշիկ, ռուբ ջան, եւ մեր այս հայտնի կոշիկը, որը քարտեզի վրա դրեց Հայաստանը, փաստորեն սա վերջի տարիներին Հայաստանից գտնված, ես չեմ սիրում ամենաբարերը, գտածոներից, լավագույն գտածոներից մեկն է, որը այսպես արեց, հրճակեց Հայաստանը ամբողջ աշխարհով եւ մարդկանց համար գոնե ինչ որտեղ կիսագնդում դրեց, թե Հայաստանի տեղը որ կիսագնդում է։ Ուզում եմ ասել, եզրափակել այսքանով ցույց տալով իմ նպատակը զուտ պոտենցիալներ ձեզ ներկայացնել, որ այ հնագիտության տեղը ቱրիզմի զարգացման գործում կարող է լինել ահռելի, նա պիտի տա այն ամբողջ հիմքը, որը հետո կարելի է կապել առօրյա կյանքի հետ, եւ այսօր գոնե թե Վայոց ձորի մարզում, եւ ինչու՞ չէ նրա սահմաններից էլ դուրս եղած, ուրեմն ինֆորմացիա տալ այսպիսի բաների մասին։ Ցավոք սրտի կասեմ մի բան, որից ես իսկապես մի քիչ էսպես չեմ հասկանում, դա մեր արտադրողները օգտագործելով կոշիկը, օգտագործելով գինին եւ այլն, ոչ մի անգամ որովե մեկը գինի արտադրող կամ եւ այլն չեկավ եւ չասեց, ես կուզենայի մասնակցել այս քարայրի պահպանության ու հետագա ուսումնասիրության եւ այլն, քանի որ սա դարել է փաստորեն շատ արտադրությունների համար որոշակի բրենդ։ Այ կարծում եմ, որ մեծագույն պրոբլեմը նա է, որ այդ համագործակցությունը ինդուստրիայի եւ գիտության մեջ Հայաստանում ուղղակի չկա, բացակայում է, եւ մյուս կողմից էլ ուզում եմ վերջացնել խոսքս ասելու, որ ես կարծում եմ, որ ቱրիզմի
հետ կապել էս հուշարձանը եւ այլն, բացի իրենց հայտնի դարձնելուց եւ բացի ቱրիզմին նպաստելուց, շատ ու շատ կնպաստեն նաեւ այս հուշարձանների պահպանությանը, որով հետեւ կդարձնեն սրանք ոչ միայն մեր ժողովրդի, այլ նաեւ համաշխարհային արժեք, որոնք իրականում եւ կան շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, հիմա խոսքը փոխանցենք Ռոբերտի Լուկասյանով, ներկայացնում եմ Timeline հիմնադրամը։ Չէ, չէ, չկա բան, հանգիստ եմ ինստիտուտում։ Եթե սլայդեր փոխելու հարց կա, հնարավոր է։ Ես կփոխեմ։ Չէ, ոչ մի խնդիր, եթե կփոխեմ, ես կփոխեմ։ Լավ, բարև ձեզ, այնպես ստացվեց, որ պարոն Գասպարյանը եւ ես միասին հայտնվեցինք, սա առաջին անգամ է, որովհետեւ ես աշխատում եմ հենց իր արշավախմբում արդեն ավելի քան 12 տարի եւ ուղղակի այստեղ զուտ պատահաբար պենք միասին առիթ ունեցանք ելույթ ունենալու։ Քիչ առաջ պարոն Գասպարյանը ներկայացրեց այն ինչ կարևոր հուշարձաններ ունենք եւ ինչքան ինչպես կարող են նրանք նպաստել Հայաստանում ቱրիզմի զարգացմանը, բայց կա նաեւ հնագիտական հուշարձանների օգտագործման մեկ այլ ձև, որտեղ կարիք չկա, որ մարդիկ հաճախակի մտնեն այդ հուշարձան, որը իր հետ, որ նաև իր հետ բերում է խնդիրներ հուշարձանի հետ պահպանման հետ կապված, այլ ուղղակիորեն վերարտադրել այդ այն միջավայրը, այն ապրելակերպը, որը որ եղել է հազարավոր տարիներ առաջ։ Մենք ունենք մեկ փորձ Գեղարքունիքի մարզի Կալավան գյուղում, եվ այսօր մենք ձեզ ցույց կտանք, թե ինչպես կարելի է հնագիտական մեկ հուշարձանը դարձնել տարածաշրջանի լոկոմոտիվ էկոտուրիզմի զարգացման գործընթացում։ Սա Կալավան գյուղ տանող ճանապարհն է Աշնանը, եւ սա տեսնում եք, թե ինչպիսի լեռնաշխարհ ու ինչպիսի բնություն ունենք այնտեղ, ու բնականաբար ունենալով այսպիսի բնություն, իհարկե միանշանակ առաջին բանը, որ մարդու մտքով անցնում է, դա այստեղ սկսել էկոտուրիզմը զարգացնել։ Հա, հա, բոր։ Սա հենց Կալավան գյուղն է։ Կալավան գյուղը միջև Ղարաբաղյան պատերազմի սկիզբը, միջև վերջին պատերազմը բնակեցված էր ադրբեջանցիներով։ Հետո 80-ականների վերջերին եւ 90-ականների սկզբներին 1900 վերաբնակվեց փախստականներով հայերով մեծամասնորեն, որոնք տեղափոխվել են Ադրբեջանի տարբեր շրջաններից, եւ ինքը գրեթե իզոլացված է արտաքին աշխարհից, ճանապարհները շատ անանցաբարդ են, միայն ամենագնաց մեքենաներով կարող է գնալ այնտեղ, որը 7 կիլոմետր է, այսինքն 7 կիլոմետր տարածք անցնում ենք 1 ժամում, հետո նորից եւ վճարում ենք 3000 դրամ, հետո 1000 դրամ գալի հասնում Երևան, մոտ 150 կիլոմետր։ Բայց միևնույնն է, լինելով այսպես իզոլացված եւ ունենալով շատ-շատ հիմնախնդիրներ համայնքը, այնպիսի հիմնախնդիրներ, որ շատ քիչ համայնքներ Հայաստանում ունեն իրականում այդպիսի մեծ հիմնախնդիրներ, որտեղ համայնքում չկա խանութ, ոչինչ չկա, մեքենան չի աշխատում, մոտակա հիվանդանոցը մոտ 40 կիլոմետր հեռու եւ այլն։ Այսինքն սա մի օրինակ է, որ սրանից ավելի վատ շատ դժվար կարող է գտնել, լավ, համայնք, որտեղ կան հիմնախնդիրներ։ Ինչ ենք մենք անում։ Մենք փորձեցինք այդ հիմնախնդիրները վերածել հենց մրցակցային առավելությունների, օգտագործել, որ ճանապարհը դժվար է, կապ չկա, խանութ չկա եւ այլն։ Բնակչությունը, ասեմ, մոտ 250 մարդ, երկու գյուղը միասին, երկու փոքրիկ գյուղերը, Կալավան եւ Բարեպատ, կոչվում են Կալավան համայնք, եւ հիմա կտեսնեք, թե ինչպես ենք մենք այս կորած գյուղը վերածում շատ հայտնի մի միջավայրի տուրիստական։ Ուրեմն 1995-2012 թվականներին, իհարկե միջև պատերազմի ընթացքում ամբողջ Հայաստանում ոչինչ չէր կատարվել, եւ դրանից հետո իրականում միջև 12 թիվը շատ քիչ բաներ են կատարվել այնտեղ։ Ընդհանրապես որևէ շարժ, որևէ ձև գոյություն չուներ, մի հատ առաջ անցի ուղղակի։ Ամենա, այսպես ասած, միակ բանը, որ կատարվել է, դա World Vision Հայաստան բարեկորձական կազմակերպության կողմից ջրագծի եւ շարժական բժշկական կենտրոն էր գալիս գնում, շատ փոքրիկ ծրագրեր, ճիշտ է, համայն կապետարանը փորձում էր ինչ-որ բան անել, բայց ընդհանրապես որևէ միջոցներ չկար, բյուջեն դատարկ, ընդհանրապես
1 միլիոն դրամ, հարկերը 386,000 դրամ են, 7 կիլոմետր ունենք քանդված ճանապարհ, իհարկե այստեղ խոսել, որ գյուղապետարանի միջոցով հարցը լուծել չէր լինի։ Եվ ինչ մեր մոտ եղավ, մենք բնակչության մոտ 70%-ը լքեց համայնքը։ Քանի որ մենք փախստականներ ենք եւ մեր երեխաների համար այս տարածքը դարձել է արդեն իրենց ծննդավայր, եւ կոնկրետ ես չուզենալով, որ իմ երեխան էլ ինպես ստիպված լինի թողնել, ու քանի որ ես կարող եմ բացատրել իհարկե իմ երեխային, թե ինչու եմ ես եկել այստեղ, թողել իմ ծննդավայրը, քանի որ նա Ադրբեջանում էր, այս ծնողը երեխային չի կարող բացատրել, թե ինչու ինքը պետք է գնա, եւ որ ինքը գտնում է իր հայրենիքում։ Հետեւաբար այս ամեն ինչը կուտակվելով մենք որոշեցինք օգտագործել այն, ինչ որ տեղի ունեցավ հաջորդը, որ այն ինչ տեղ ունեցավ Կալավանում, մի հատ էլ գնա, ուղղակի տեքստերը հետո ա գալիս, էլի։ Ահա։ 2005 թվականին Հայաստանի Քարեդարյան հուշարձանները ուսումնասիրող արշավախմբի կողմից, որի ղեկավարն է պարոն Գասպարյանը, հայտնաբերվեց Կալավան 1 Քարեդարյան հուշարձանը, որը իր տեսակի մեջ եզակի էր, եւ նա լույս բռեց Հայաստանում Քարեդարյան ստորին Քարեդարի վերջին փուլի մասին, եւ մենք պատկերացումներ արդեն ունեցանք, թե ինչով էր զբաղվում մարդը եւ ինչ գործիքներ էր պատրաստվում, ընդհանրապես իրենց մշակույթի եւ նրանց գործնեության մասին մեծ տեղեկություններ ստացանք։ Միջալյոց այս նյութերը տեղադրված են նաեւ Երևանի պետական թանգարանում, որ հաջորդը, եւ 2006 թվականին մենք հայտնաբերեցինք Կալավան 2 հնագիտական հուշարձանը, որը թվագրվում է մոտ 34,000 տարի, եւ 2005-2009 թվականներին հայ-ֆրանսիական համատեղ արշավախմբի կողմից բեղվեցին այս 2 հրաշք հուշարձանները, որոնց մասին շատ-շատ գիտական հոդվածներ կան հրապարակված միջազգային տարբեր ամսագրերում, սակայն իհարկե հայկական հայերը շատ քիչ հայեր են տեղյակ դրա մասին, քանի որ դե այդպես է Հայաստանում սովորաբար միշտ վերջինն են իմանում, ինչ է կատարվում Հայաստանում։ Սա այն ամենն էր, ինչ գոյություն ունի։ Հիմա ունենք սա եւ ունենք այս վիճակը։ Հիմա մեզ պետք էր այս ամեն ինչը բերել, այս այն ինչ որ ունենք, բերենք եւ զարգացնենք համայնքը։ Հետեւաբար, քանի որ ես երկար ժամանակ աշխատեցի պարոն Գասպարյանի հետ եւ իմ մոտ ուղակի միտք առաջացավ վերարտադրել այն իրավիճակ, այն կյանքը, որը որ արկա էր այս նույն ժամանակաշրջանում, որ անցնենք։ Հոսա թվագրումն է 34,200։ Եվ մենք հիմնեցինք հիմնադրամ, որը կոչվում է Timeland։ Timeland-ի հիմնական նպատակը պետք է լիներ Հայաստանի հեռավոր գյուղերի սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավումը գիտական, ուսումնական, նորարարական եւ բնապահպանական ծրագրերի միջոցով։ Հիմա դուք կտեսնեք, թե ինչպես հասարակ բնապահպանական գործողությունը կարող է մեծ արձագանք ստանալ, հետո նաեւ նույնիսկ ողջ աշխարհում, վերջում արդեն դա կասենք, թե ինչի մասին էր խոսքը։ Տեսեք, Կալավանում ինչ սկսեցինք։ Առաջին անգամ, երբ որ փորձեցինք, մենք վստահ չէինք, որ ընդհանրապես արդյոք մենք հույսել չունենք, որ տուրիստ կարող է գալ, ուղղակի ուզում ենք տեսնել արդյոք Հայաստանում ժամանակն է արդեն անցնել էքսպերիմենտալ հնագիտությանը, էքսպերիմենտալ հնագիտությունը օգտագործել որպես ներգնա տուրիզմ։ Եվ մենք ունեցանք մի խումբ երեխաներ, 12 հոգի, որոնք եկան եւ ասենց հիացան այն, ինչ որ մենք անում ենք, որ էլի առաջ գնան։ Մենք փորձեցինք վերականգնել, ուղղակի բորձմս կամած գնա, եթե բան կլինի, որտեվ այդտեղ հիմնականում այդ պրոցեսնա, որ անում ենք։ Տեսեք, մենք փորձում ենք վերակառուցել, քիչ թե շատ ստանալով կրկնօրինակներ այն, ինչ որ գոյություն ունեին Քարեդարում, եւ սկզբից սա մենք անում ենք որպես ցուցադրություն, մարդիկ կարող են գալ, տեսնել, թե ինչպես որտեղ էր մարդը ապրում, ինչ էր անում, ինչպես էր գործիքներ ստանում, կրակ պատրաստում եւ այլն եւ այլն։ Այսինքն մարդ կարող էր սկզբից կարող էր ճանոթանալ ուղղակի այս տեսնելու միջոցով։ Հետո մենք երբ որ սասարկեցինք, առաջին խումբը եկավ իտալացիներից կազմված 12 հոգանոց խումբը, պատահաբար ուղղակի հայտնվեց Կալավանում, եւ դա դարձավ բեկումնային մեզ համար, որովհետեւ մենք հասկացանք, որտեւ այն էմոցիաները, որոնք իրենք թողեցին մեզ մոտ, մեզ նորից միած ստիմուլ տվեց, որ այո, կարելի է այս թեմայով խորանալ, եւ այհենց իրենք այդ խումբն են, որոնք եկել էին Կալավան, ու այն ամենածանր պահին մեզ ձեռք մեկնեց World Vision Հայաստան բարեգործական կազմակերպությունը,
ով մեզ աջակցեց վրանների տեսանկյունից, այնտեղ էլի պրոյեկտոր էր պետք, որովհետև դրանք գիտական եւ ուսումնական ծրագրեր են, պետք էր նաեւ հանդիպումների դահլիճ փոքրիկ կազմակերպեցինք։ Եվ այն արձագանքը, որը որ ստացանք, այնքան մեծ էր, որ մենք ստիպված եղանք արդեն այս ամեն ինչ ձևափոխել եւ այս ամեն ինչը սարքել որպես համայնքային զարգացման երկարաժամկետ ծրագիր, որովհետև այնքան շատ մարդ էր ցանկանում գալ Կալավան արտերկրից եւ Հայաստանից, ընդհանրապես ենթակառուցվածքները պատրաստ չէին, ճիշտ ասած եւ միջև այսօր պատրաստ չեն, հա, դիմավորել ոչ գիշերակացի հետ կապված, ոչ այդտեղ ծառայությունների հետ կապված, ահագին մեծ է տարբերությունը, հա, ցանկացողների գալ այդտեղ եւ իհարկե մեր պատրաստ լինելը, որովհետև 2013-ին թվականին մենք ունեինք 104 այցելու, 2014-ին այցելեցին ավելի քան 1000, իսկ անցած տարի 2000-ից ավելի այցելուներ եկան Կալավան։ Ու ես, չգիտեմ, կարող եք պատկերացնել արդեն, թե ինչքան մարդ պետք է գա Կալավան այս տարի, քանի որ այս տարի Կալավանը պետք է ներկայացնի համաշխարային համաժողովում, որը տեղի կունենա Ալյասկայում։ Հիմա տեսեք, ամբողջ խնդիրը ինչու՞մն է։ Երեք մարդիկ գալիս են եւ իրենք ծանոթանում են հնագիտական պեղումներին, եւ ոչ միայն ծանոթանում, իրենք նաեւ իրենց ձեռքերով պեղում են։ Հետո պեղելուց հետո նրանք տեսնում են, որ կարող են վերականգնել են գտած կտորները եւ փորձել վերականգնել անոթը, կամ գտնում են տարբեր զարդեր, ուլունքներ եւ փորձում են իրենք պատկերացնել, թե ինչպես կարող են այդ իրերը կիրառել կամ կախել Քարեդարյան մարդիկ։ Այս դեպքում կոնկրետ մենք մամընդ խաղն ենք կազմակերպել դպրոցական տարիքի երեխաների համար, որը շատ ավելի պարզ է, շատ ավելի հեշտ է, բայց մենք ունենք եւ ուսանողների համար, եւ այլ խմբերի համար կազմակերպած մրցութային մամընդ խաղը ինտելեկտուալ։ Տեսնում եք, թե ինչպես է, Դիլիջանի միջազգային դպրոցն է Կալավանում, եւ իրենք կառուցում են կացարաններ, որոնք որ կառուցվել էին Քարեդարում, քիչ թե շատ նույն նմանությամբ։ Սրանք մեր Հայաստանի տարբեր դպրոցների աշակերտներ են, որոնք եկել են, նորից մասնակցում են այն խաղին, նրանք սովորում են զամբյուղագործություն, նրանք սովորում են քարից գործիքներ պատրաստել, կրակ ստանալ, այսինքն անել այն ամենը, ինչ որ անում էր Քարեդարյան մարդը, փորձել ապրել հենց այդ կյանքով։ Եվ իհարկե, մեկ-մեկ պատահում է այս ամենից հետո ունենալ այսպիսի հետաքրքիր պատկերացումներ։ Այսինքն ամեն մեկը, ով որ գալիս է Կալավան, եթե մասնակցում է այս ծրագրին, մի պահ ինքը պատկերացնում է իրեն Քարեդարում։ Այսինքն միշտ էլ ինձ թվում է, բոլորն էլ իրենց մեջ հարց են տալիս. արդյոք մենք կարող ենք ապրել այն ժամանակ, արդյոք մենք ի վիճակի ենք դա ապրել հենց այնպես, ինչպես որ ապրում էր Քարեդարյան մարդը։ Եվ իհարկե դրանից հետո մենք ունենք նետաձիգների մրցույթներ, որ իրականացնում ենք Կալավանում։ Որ մի հատ էլ գնաս։ Ու այս ամեն ինչը, քանի որ ճանապարհներն էլ վատ էր, խթանեց քայլարշավներին։ Եվ իհարկե ամենագնացներով արտաճանապարհային միջոցով, հա, տուրիստների ներգրավումը Կալավան։ Սա 2014 թվականի եւ ավելի քան 1000 այցելու մեծ մասը քայլելով եկավ Կալավան, եւ շատ-շատերը մոլորվում էին անտառում։ Եվ ստիպված էինք մենք իչոր ցուցանակներ դնել, որպեսզի կարողանանք ինչ որ ձևով կարգավորել, հա, այդ մուտքը, որովհետև մոլորվում էին եւ չէին կարողանում, եւ մենք ինչ արեցինք։ Ուղղակի մեր տարածքներում գտնվող կենթանիների տեսքերով մենք ցուցանակներ տեղադրեցինք։ Իհարկե մենք ի վիճակի ենք դա անել ընդամենը 3 կիլոմետրի վրա, բայց մեզ պետք էր նաեւ եւս մոտ 20 կիլոմետր, բայց այդքանը կարողացանք, եւ մի հատ էլ առաջ գնաց, որ ու ինչն է հետաքրքիր, որ երեխաները, մենք այնպես արեցինք, որ մեր յուղի երեխաները իրենք իրենց ձերքերով այդպես գրեն այդ պատկերների վրա հայերեն, ռուսերեն եւ անգլերեն տարբերակներով, եւ մի հատ էլ գնաց, որ եւ այն ֆաունայի այն տեսակները, որոնք որ համարվում են կարմիր գրքում կամ վտանգված տեսակներ են, կարմիր են, որոնք որ տարածված են կանաչ, որոնք որ այսպես դեռ հայտնի չէ կամ հնար է որոշել կապույտ, այսինքն մարդը քայլելով այդ քայլարշավի ընթացքում նա նաեւ կարողանում է ծանոթանալ, իմանալ, թե ինչ է կատարվում շրջակա միջավայրում, ինչ կենթանատեսակներ կան, ահա տեսեք երեխաները քայլարշավի ընթացքում եւ Կալավանը ներքևում են հեռվում, կարող եք տեսնել այդ տեսարանը, որ մի հատ էլ գնանք։ Սա էլ այն վրանային գիշերակացն է, որը որ մենք ապահում ենք մեր հյուրերին։ Հա, անցած տարի շատ բարդ էր, որովհետեւ ստիպված էին գյուղացիները շատ դեպքերում ուղղակի չքնել իրենց տանը, տեղ չունեին, որպեսզի հյուրերը գնային, եւ իհարկե պատրաստել չէին, այդ պայմանները շատ վատն էին, կամ որոնք է, որ լավ են, ընդամենը կարող ենք
15 հոգու տասնյակային պայմաններ եւ մոտ 60 վրանային պայմաններ, բայց հավատացեք, դա շատ քիչ է Կալավանի դեպքում, որովհետեւ անցած տարի օրեր են եղել, երբ որ մոտ 200 այցելու են ունեցել։ Եվ իհարկե անցած տարի մենք հետաքրքիր միջոցառման ականատես եղանք, որ շատ հայտի Rainbow Gathering կոչվող բնության սիրահարների հավաք կար համաշխարհային, ամեն տարի իրենք դա կանում են հավաքը մի երկրում, եւ 2015-ին որոշեցին գալ Հայաստան եւ չգիտես ինչու Կալավան։ Եվ դա մեծ հետաքրքրություն էր նախ եւ առաջ, թե կամ մի հատ մեծ խնդիր, որ պետք է բնակչությունը հարմարվի տուրիստների հետ, հա, դեմքի մաշկի փոփո տարբերություն կլինի, չգիտեմ, քայլելու, հագուստի հետ կապված, երբ որ մարդիկ մի ուրիշ ձև են նայում, դա միշտ իհարկե բացասաբար։ Կալավանում այսօր եթե նույնիսկ երկու սևամորթ քայլեն, ուղղակի մեկը այգում աշխատի, ասի հելո, պետք է ասի հելո ու շարունակի աշխատանք, այսինքն որևէ բան, տես նոր ինչ-որ արտարոց բան չի տեսել, դա մեծ հաղթանակ է։ Մենք Կալավանում նաև կազմակերպեցինք անցած տարի յոգա, մեդիտացիա եւ ամեն ինչ, նրանք կարողացան ծանոթանալ նաև մի հատ էլ գնաց, որ երաժշտական հին գործիքների հետ, տարբեր ազգերի, տարբեր մշակույթների երաժշտական գործիքների հետ, որ մի հատ էլ մենք իհարկե չենք մոռանում նաև մեր ազգային պարերը, եւ մենք հրավիրում ենք տարբեր գործընկերների գալ հատուկ օրերի, նաև ցույց տալ հյուրերի համար մեր ազգային պարերը, եւ նրանք է կարող են մասնակցել մեզ հետ։ Շատ կարեւոր բան էլ նորից իրականացավ, քանի որ խոսում ենք էկոտուրիզմի մասին, ես իհարկե միշտ զարմանում եմ, ինչպես կարելի է խոսել էկոտուրիզմի մասին, երբ որ ասում են զարգանում է այսինչ հատվածում էկոտուրիզմը, ինչ որ մի քանի B&B-ների արկայության պայմաններում, երբ որ այդ բոլոր B&B-ների հարևանները ուղղակի աղբթափում են իրենց այգիներում։ Ընդհանրապես, եթե խոսքը գնում է էկոտուրիզմի մասին, որևէ տարածքում, ըստ իս, սա իմ անձնական կարծիքի, առաջինը պետք է սկսել մաքրությունից։ Տուրիզմը պետք է սկսի, որ ամեն ինչ իդեալական մաքուր է։ Ինձ հաճախ ասում են, չունենք այցեքարտ, ինչպես գա։ Այ հենց իդեալական մաքուր գյուղը կարող է լինել այցեքարտ տուրիզմի համար։ Օրինակ, եթե ոչինչ չունեք, բնական, ասենց այդպես անհնար է, որ Հայաստանում լինեն վայրեր, որտեղ բնական ռեսուրսները չբավարարեն, այ հենց դա, որ Հայաստանի ամենամաքուր գյուղն է, դա արդեն բավարար է, որ այդտեղ արդեն տուրիզմը զարգանա։ Հետևաբար մենք ինչ արեցինք, մենք Հայաստանի ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնի միջոցով մեր գետը լցրեցինք 2000-ից ավելի կարմրախայտի գենետիկորեն վայրի տեսակների մանրաձուկ, եւ ընդամենը 1 տարի հետո, երբ որ մանրաձուկը լցվեց, ու իմիջայլոց ձկները առանձին դույլերով լցնում էին համայնքի բնակիչները, դա հատուկ քայլ էր արված, որպեսզի յուրաքանչյուրը զգա, որ սա իր լցրած ձուկն է, տվյալ գետը, եւ ամբողջ համայնքը պահպանեց այնքան ժամանակ։ Մենք հույս ունեինք, որ պետք է 1 տարի հետո ձուկը լիներ 12-13 սանտիմետր, բայց ի զարմանք մեր բոլորի այդ ձկները հասել էին մոտ 30 սանտիմետր երկարությամբ, եւ մենք հենց այդ նույն ծրագիրը օգտագործեցինք ቱրիզմի մեջ, որ մի հատ էլ անցնենք։ Երեխաները եւ նաեւ բոլոր այցելուները մասնակցում էին ձկների մոնիտորինգին, այսինքն նրանք եւ սովորում էին ցանցով ձուկը որսալ, բայց միևնույն ժամանակ իհարկե հենց ափին միանգամից չափում էին ձկան երկարությունը, առողջությունը, տեսակը եւ այլն եւ այլն, եւ նորից բաց էր թողնում գետը։ Իսկ հաջորդ տարի մենք արդեն կարող ենք սպորտային ձկնորսությունը զարգացնել, իհարկե ունենալով վայրի կարմրախայտ, դա միշտ էլ գրավիչ կլինի։ Սա պրոյեկտներից մեկն էր, որը արեցինք Հակոբյան կենտրոնի հետ համատեղ, անցնենք առաջ, որ եւ մենք ունենք նաեւ մեկ ուրիշ շատ ինձ համար շատ կարեւոր ծրագիր։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք պետք է դպրոցներում երեխաներին ասել, որ պետք է աղբը չթափել եւ այլն եւ այլն, երեխաների համար դա այն ազդակը չի տալիս, դա մեկն այն հազարավոր ազդակներից, որը որ հասնում է երեխային, երեխային պետք է ավելի համոզիչ պատճառներ։ Մենք ինչ արեցինք, մենք ուսումնասիրեցինք 300 կեռնեխների Blackbird, եթե անգլերեն տարբերակն ուզում իմանալ, թռչունների բույները, եւ ինչ պարզեցինք, այդ թռչնատեսակը ինքը իր բույնը հյուսելիս շատ ակտիվ օգտագործում է պլաստիկ տոպրակները, եւ քանի որ պլաստիկները չեն թողնում օդափոխանակություն տեղի ունենա, եւ անձրևներից հետո խաշում են ձվերը, ձվերը երբևիցե ճտեր դուրս չեն գա, ձվից երբեք ճուտ դուրս չի գա, եւ երբ որ երեխաները տեսնում են դա, իրենք հասկանում են, որ հենց այն տոպրակը, երբ որ ինքը շպրտեց, թռչունը կարող է վերցնի եւ այս ճուտիկները կսատկեն հենց այդ իսկ պատճառը։ Շատ հաճախ երեխաները, դե հիմա արդեն ոչ այդքան, բայց սկզբից իրենք միշտ գրում էին. «Պարոն Ռոբերտ, ես հավաքել եմ 3 կիլոգրամ ցելաֆոն, քանի թռչնի կյանք եմ ես փրկել»։ Դու արդեն հասկանում ես, որ այն ինչ որ դու ուզում ես, դա ստացվելա։
Եվ այդ ծրագրի շրջանակներում շատ էր հետաքրքրվել արդեն նախկին Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնը, որը անակնկալ ուղղակի ցանկություն հայտնեց գալ Կալավան։ Սա այն օրն էր, երբ այն ժամանակ, երբ մենք նշում ենք մեր հիմնադրամի 1-ամյակը, եւ այս նկարն է, դուք տեսնում եք թռչունի բները յուրաքանչյուրի ձեռքին, ի նշան պահպանել բնությանը։ Եվ բոլորս ամեն մեկը մեկ թռչունի բուն ձեռքին։ Եվ դուք տեսնում եք նաև կացարանները, որ քննարկում էինք նախկին դեսպանի հետ, եւ հետո մեզ միանգամից իհարկե, քանի որ պրոցեսը շարժվել է, մեզ պետք է իմանալ ամեն ինչ բնական ռեսուրսների մասին։ Հերթն ազավ դեղաբույսերի, սկսեցինք ուսումնասիրել դեղաբույսերը, ինչ դեղաբույսերներ կան տարածքում։ Եվ այդ գաղափարը ուսումնասիրությունը բերեց մի հատ նոր շատ հետաքրքիր ծրագրի, որ մի հատ էլ առաջ գնաց, դա անտարային խոհանոց ծրագիրն է, որը իրենից ներկայացնում է ուղակի խոհանոց, որտեղ դուք կարող եք պատվիրել միայն ու միայն անտառից հավաքած մրգեր, հատապտուղներ, դեղաբույսեր եւ այլն եւ այլն։ Եվ մոտ մենք ունենք 102 ճաշատեսակներ պատրաստված բույսերից, ուտելի բույսերից անտառին, որոնք մենք հավաքագրել ենք տարածքում ապրող տատիկներից, հարցնելով թե դուք ինչպես եք դա սարքում, եփում եւ այլն, որտեղից եք իմանում, փորձում եք նաեւ դրա լեգենդը կազմել, դրա պատմությունը կազմել։ Եվ մաքսեսա այդ մեր անտարային խոհանոցն է, որը մենք կազմակերպում ենք։ Հիմա ես ուզում եմ խոսել Գարտման Տուրի հետ եւ այստեղ Գարտման Տուրից հա շատ վերջն է արդեն, հա շատ հետաքրքիր է, բայց Գարտման Տուրը մեր լավագույն գործընկերն է եւ իրենք միշտ արտաճանապարհային ቱրիզմով զբաղվելիս Կալավանով են անցնում եւ իրենց հենց իրենց է շնորհիվ այստեղ հենց սա այդ իմաստը էկոկոնֆերանսի, էկոտուրիզմի ճանաչել մեկս մյուսի հետ, աջակցել մեկս մյուսի, իրենք բերեցին շատ զբոսաշրջիկներ, որոնց թվում էին նաև Իսրայելի National Geographic մագազինի ժորնալիստները, լրագրողները, որոնք հոդվածներ արեցին, եւ նաև իրենք բերեցին զբոսաշրջիկներ, որոնց մեջ հայտնվեցին մարդիկ, ովքեր հետագայում աջակցեցին մեզ, որ ներկայացնենք Կալավանը համաշխարհային արկածային զբոսաշրջության համաժողովին 2016 թվականի սեպտեմբերին, որտեղ 20 րոպե մենք պետք է առաջին անգամ Հայաստանը կարող է մասնակցել այստեղ։ Սա Կալավանն է։ Իմքան հետաքրքիր էր, որ քո գործը ինքը լավ արեցի, որ այսին գործը ստիպած վատարես, չի ուզում ընդհատել։ Ես չնկատեցի, որ բացակայություն։ Հիմա Դավիթին ենք հրավիրում, Սիմոնյան, ով կպատմի իր փորձառությունը Արենի, նորից վերադառնում ենք Արենի, ներկայացնում է Արենի Վայնարտի ԵՄԻ-ն։ Ուրեմն մոտ 15 տարի առաջ ընտանիքով լքել էինք Արենի գյուղը։ Ես փոքր էի դեռ 6-7-8 դասան ու շատ ծանր էի տանում, որտեղ շատ էի սիրում Արենի գյուղը, ու անընդհատ այս մի մտատանջություն ունեի, որ պետք է անպայման հետ գնամ Արենի գյուղ, ոչ մի ձև ինչ չէի պատկերացնում իմ կյանքը հետագա Երևանում։ Ի վերջո անտադ նոր ինչ-որ գաղափարներ էր առաջանում, մոտս ինչ անեմ, որ վերադառնամ, դե ավարտեցի դպրոցը, ուսանողություն սկսվեց, բայց այդ անտադ մտածում էի, թե ինչ-որ բիզնես ստեղծեմ Արենում, երևի գաղափ միակ տարբերակը դա կլինի, որ ինչ-որ գործ ունենամ, որտեղ ինչ-որ չէի կարող այսօր վերադառնալ, ինչով զբաղվել, հարցեր ու պետք է ինչ-որ բիզնես ստեղծել։ Ու երբ որ առաջի անգամ Արենիում կազմակերպեց գինու փառատոնը, էլի դպրոցական էի ժամանակ, դե տուն ունեինք Արենիում, գնացել էի, հանդիպեցի երկու տուրիստի, ովքեր փնտրում էին, հյուրանոց էին փնտրում, գինու տոնի արդեն վերջն էր, ու հյուրանոց էին փնտրում, չկար հյուրանոց, դե որոշեցի օգնել ու առաջարկեցի, որ մեր տանը մնան իրենք, չկար ոչ մի պայմաններ, ընդամենը իրենք իրենց քնապարկերով բանով մահճակալ դրամադրեցի, մնացին, ու դե հայ ենք, հյուրասեր ենք, ու սկսեցի հյուրասիրել,
Լավ, խմեցինք եւ այլն, հաջորդ օրը առավոտյան, երբ որ իրանք անընդհատ զրույցներ էին անում, թե քիչ կա հյուրանոց, գյուղը նման միջոցառումը կազմակերպում, այսքան տուրիստ է գալիս, ի վերջո ոնց որ իրանք այդ գաղափարը հյուրատան տվեցին հենց այդ տուրիստները, մեկը Բուլղարիայից էր, մեկը Չեխոսլովակիայից, ու այդ գաղափարը մտավ ուղղիս մեջ, որ հա, կարելի է ստեղծել հյուրանոց, բայց ոնց ստեղծել, ու հենց այն, որ տունը կարելի է սարքել փոքրիկ հյուրանոց, հյուրատուն, այդ ժամանակ դեռ Հայաստանում այդքան շատ չկար հյուրատնային բիզնեսը, դեռ զարգացած չէր, շատ քիչ վայրերում կային, ու քնեց այդ գաղափարը, գաղափարը քնեց, երբ որ 2013 թվականին նորից ոնց որ խառնվեց, նրանց ու պետք էր ստեղծել ինչ-որ բան Արենիում, չկար միջոցներ, բայց պետք էր, ու ՝ 2014 թվականի գարնանից արդեն տրվեց ստարտը, գարնանը եկա գյուղ, տան բակից գտնելով այս խողովակներ, բաներ, կառուցեցի փոքրիկ մի ամառային տաղավար, ու մի քանի տուր կամպանիաների ում ճանաչում էի, առաջարկեցի, որ լանչերը բերվի և իմ մոտը արվի, փորձեցի ստեղծեմ ինչ-որ էթնիկ դիզայն, այդ մրցակցությունը շատ մեծ էր, Վայոց ձորում նամանավանդ հանրային սնունդի համար մրցակցությունը մեծ է, շատ ռեստորաններ կան և այլն, պետք էր ինչ-որ հետաքրքրություն մտցնել, որպեսզի տուր օպերատորներն էլ հետաքրքրվեին, այդ ժամանակ ես սկսեցի ագրոտուրիստական ծառայությունների մասին մտածել, ինչ ծառայություններ կարելի է այստեղ իրագործել, որպեսզի հետաքրքրություն լինի և ավելի շատ տուրիստներ բերեն տուր օպերատորները ինձ, ու միանգամից ինչքան պոտենցիալ կար ագրոտուրիստական ծառայությունների, ամբողջը միանգամից ներդրեցի ես ու առաջարկեցի, նույնիսկ որ ասում էի, ես եթե չկա իմ ցանկում, ինչ որ ցանկացած թեկուս կրեատիվ գաղափար, եթե դուք ունեք, առաջարկեք, ես կփորձեմ իրագործել։ 2014 թվականը նոր էի սկսել, բայց իմ պատկերացումների շատ ավելի մեծ արդյունքներ եղան, բավականին մեծ հոսքեր եղան, մոտ մի 7-8 տուր օպերատորներ ավելացան, հետաքրքրվեցին, քիչ քանակությամբ, բայց բերում էին, ու 2014-ին արդեն ես դեռ Երևանում էի ապրում, ամառվա սեզոնին էի, արդեն թողել էի համալսարանում էի սովորում, թողել էի կրթությունը, ու կիսապրատել էի, այսպես ասեմ, արդեն անդադ բացականեր, բան անվճար է սովորում էի, վերջի կուրսում էլի, 2014 թվականին տարիքետում վերցրեցի, վերջի կուրսը թողեցի, չէ, այս տարի, եթե ժամանակ լինի, կավարտեմ երևի, թողեցի կրթությունը, որի շատ դեմ էին ընտանիքը, ու եկա Արենի վերջնականապես, ու ավելի մեծ նախագիծ սկսեցի, սկզբնականում հյուրատուն տան համար դեռ միջոցներ չկար, այս տաղավարը սարկեցի, ամառային տաղավար, որ ավելի մեծ, մոտ մի 80 հոգի տեղավորվում է, ու անդադ տարբեր գիդեր, տարբեր տուրով կամպանիաներ ասում էին, ինչի մնալու տեղ չես սարքում, մնալու տեղ չես սարքում, և այդ ինչու հարցին ես տվեցի ինչու ոչ, ու երկու ամսվա ընթացքում կառուցեցի հյուրատուն, վարկերով, պարտքերով, նաև այս մահճակալները, որ կան, արդի ծրագրի շնորհիվ շատ շնորհակալ եմ, ժամանակին իմացա իրենց մասին, դիմեցի և օգնեցին, փորձել եմ հնարավորինս ինչ-որ էթնիկ դիզայնով, էթնիկ կոլորիտով բար ստեղծել, ամեն ծառայությունների մասին, այն ծառայությունները, որ ես միանգամից առաջարկեցի, դա լավաշի պատրաստումներ ավանդական թոնրում, մեղրաքամ, օղու թորում, գինու պատրաստում,
ավանդական կերակրատեսակներ, գաթա, կավագործություն, կարպետագործություն, ամենաբազմազան, ինչքան որ մտքովս այդ պահին անցավ, ուղղակի առաջարկեցի։ Եվ այս բոլոր նշվածներն էլ արդեն իրագործվել են 14 թվականին, շատ տուր օպերատորներ հետաքրքրվեցին, շատ խմբեր եկան, մոտ 3000 հյուր եմ ունեցել 2014 թվականին, որը որ անկեղծ ասեմ չէի սպասում այդքան մեծի։ Հանրային սնունդ, հիմնական իմ բիզնեսը սկիզբում ոնց որ հանրային սնունդն էր, որը պետքա ինքը միջոցներ ստեղծել, հյուրատան կառուցելու համար ու մնացած էլի իդեաներ, գաղափարներ զարգացնելու բիզնեսը։ Հիմա գինու պատրաստման առողջությունը ավանդական եղանակով մեր Բաքում է կատարվել, որպես մաստեր կլասը պրոդուկտ վաճառվում է տուր օպերատորներին։ Սա նաև 2014-ին, 13-ին Discovery Armenian երբ ֆիլմ էր պատրաստում Հայաստանի մասին, ես այդ ժամանակ առաջի անգամ կազմակերպեցի գինու պատրաստումը, 14-ին էլ են կազմակերպել մի քանի անգամ, մի քանի տուր օպերատորների համար ու հետաքրքրությունը շատ մեծ է։ Այստեղ կավագործություն, գյուղում կա երիտասարդներ, ովքեր զբաղվում են դրանով, և փորձում եմ ներգրավել ինչքան հնարավոր է շատ մարդկանց, գյուղացիների, լավ աշխատել մարդիկ, ովքեր կանայք գալիս են, լավաշ են թխում ու դրանց համար վճարվում են։ Գյուղի բարի համույթն է, այս երեխաներն են գումար աշխատում իմ մոտ, երբ որ ազգային բարերի շոու ծրագիր և ուսուցում է լինում, որ գալիս սովորեցնում ու պարում են միասին, նաև այդ ընթացքում լանչ են անում երեխեքի հետ, շատ հետաքրքիր ժամանակ են անցկացնում։ Գինու մառան տնայնագործական գինիներ ունենք, հիմա ավելի մեծ ծրագիր ունեմ գինու արտադրություն սկսելու և հենց ավանդական եղանակը կընտրեմ։ Ուրեմն կա նաև ապագայի շատ ծրագրեր, այս պահին էկոտուրիստական փոքրիկ կենտրոն ստեղծելու, արդեն տարածքը կա, աշխատում եմ այդ ուղղությամբ։ Նաև ինչու Արենի Wine Art, Արենի գինու արվեստ, որ Արենի այդ անունը էլի, որ ընտրեցի, շատ դժվար էր անուն ընտրելը։ Իմ համար այս պահին հյուրատունը և հացատունը այդ հանրային սննդի տաղավարը ավելի շատ միջոց է այն բուն գաղափարը, որ ունեմ ստեղծել արվեստի գինի, դրա համար ուղղակի սրանք միջոց են։ Այս տարի արդեն սկսվում է շինարարությունը, նորից նոր աշխատատեղեր կստեղծվեն։ Այսքանը, շնորհակալություն։ Որ արվեստից խոսացինք ամենավերջում, հիմա խոսքը փոխանցում Տաթևի Մուրադյան, որ կներկայացնի Մետաքսի ճանապարհ հյուրանոցը, բայց նաև հանգույց հիմնադրամը։ Մենք իր խոսքում արդեն վստահ ենք դասի, թե ինչի արվեստը կապեցինք իր հետ։ Ոնց են փոխում, այստեղ էլ ցույց տվեք։ Չէ, այս արդեն չի աշխատում։ Չէ, օքեյ, բարի։ Որ կա, բաժան։
Բարև ձեզ, ես խոսելու եմ Հայաստանում մշակութային տուրիզմի մասին, թվում է քիչ թե շատ այս պահի դրությամբ դա կապ չունի էկոտուրիզմի հետ, բայց կապ ունի մյուս նախորդ հնչեցրած զեկուցումների հետ, հնագիտական տուրիզմ, փաստորեն մի քիչ ավելի եթե մասնավորեցնենք, մշակութային տուրիզմ նաև էթնոգրաֆիկ է, ազգագրական տուրիզմ ես մեզ ասեմ, բայց ընդհանրապես մշակութային տուրիզմի մասին ենք խոսելու, մասնավորապես գործվածքի տուրիզմ, հա, այսպես առաջին հայացքից ձեզ համար անհասկանալի, բայց փաստորեն շատ մեծ բովանդակություն ունեցող ոլորտ, որը փաստորեն դարձել է նաև իբրև տուրիստական ուղղություն, հետարքրության ոլորտ Հայաստան այցելող զբոսաշրջիկների եւ մասնավոր գիտնականների, հետազոտողների համար։ Ինչու Հայաստանը փաստորեն դարձավ մշակութային տուրիզմի, այսպես ասած, ուղղություն, հետարքրություն, ասեմ, որ ներողություն իհարկե, ես անգլերենով եմ պատրաստել լսարանին զուտ հաշվի առնելով, բայց կներկայացնեմ հայերեն։ Նախ, որովհետև փաստորեն ամենահին գորգը, հա, գործվածքը գտնված նագիտական նյութերից Բազիլիկ գորգը փաստորեն գիտնականների կարծիքով եւ լայն հետազոտությունների հրատարակված գրքերի արդյունքում համարվում է հայկական։ Գոյություն ունեն միջնադարյան փաստորեն արձանագրված գորգեր, ինչպես նաև ձեռագրերում, միջնադարյան ձեռագրերում պահվող գործվածքի դետալներ, որոնք գտնվում են կազմաստառների փաստորեն հատվածում եւ իբրև կազմաստառ հանդիսանում են հնագույն գործվածքների լավագույն նմուշներ։ Հնագիտական փաստորեն պեղումներից հայտնաբերված գործվածքի նմուշները, որի մասին խոսվեց առաջին զեկուցման մեջ, եւ նաեւ փաստորեն ունենք ավելի հին գտածոներ, որոնք պահվում են Հայաստանի պատմության թանգարանում, եւ մասնավոր հետարքրություն ունի հայկական եկեղեցական եւ տիսական գործվածքը փաստորեն, ասեղնագործություն, վարագույրներ, ինչպես նաեւ հայկական ասեղնագործությունը եւ հայտնի վիշապագորգերը եւ առհասարակ հայկական ասեղնագործությունը եւ տարազի որոշակի հատվածներ։ Սրանք այն ոլորտներ են, այն մասնավոր փաստորեն հետարքրություններն են, որը Հայաստան է բերում տուրիստների եւ մասնագետների մի առանձին հատված փաստորեն։ Ինչու է այս ոլորտը եղել ուշադրությունից դուրս եւ եղել է փաստորեն տևական լռություն այս ոլորտում, որն է պատճառը։ Նախ այս թեման խոսելից մենք նաեւ անմիջական կապ ունենք փաստորեն դժբախտաբար քաղաքականության հետ, եւ պետք է ասել, որ հայկական գործվածքը շատ երկար տարիներ է արդեն համաշխարային մշակույթում եւ համաշխարհային ամբիոններում ներկայացվում է, գնված է իբրև ոսմանական մշակույթ, մասնավորապես թուրքական եւ ադրբեջանական, եւ հազարավոր նմուշներ ցուցադրվում են աշխարհի տարբեր թանգարաններում եւ նաեւ Թուրքիայում, Ադրբեջանում իբրև իսլամական արվեստի փաստորեն հատված, որևէ խոսք չի նշվում դրանց հայկական ծագման մասին։ Լավագույն դեպքում գրվում է Կովկասյան, իսկ դա արդեն շատ մեծ հարցական է, ինչ է նշանակում Կովկասյան, բայց ոչ երբեք հայկական։ Եվ փաստորեն շատ երկար տարիներ միջազգային բոլոր այս հաստատությունները, աճուրդները, ամսագրերը, կազմակերպությունները նաև ֆինանսավորվել են, երբեմն նաև ստեղծվել են Թուրքիայի եւ Ադրբեջանի հսկայական գումարների եւ ներդրումների արդյունքում կամ շնորհիվ, այսինքն այդ կազմակերպությունները անմիջական կապ ունեն նշված երկու պետությունների ֆինանսական մեծ աջակցության հետ։ Այս փաստորեն ռազմավարությունը, այսպես ասեմ, մշակութային ռազմավարությունը մեծ նշանակություն ունի Ադրբեջանի եւ Բաքվի համար, վերջինս հսկայական գումարներ է տարեկան ներդրում այս ոլորտը հանրահարչակելու եւ գործվածքը մասնավորապես հայկական, օրինակ գորգը Ադրբեջանի հետ ասոցացնելու համար։ Դուք գիտեք, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ում այն գրանցված է իբրև ադրբեջանական ոչ նյութական մշակութային արժեք, եւ երկար տարիներ շարունակ եւ մինչ այսօր փաստորեն Ադրբեջան այցելած որևէ բարձրաստիճան պաշտոնյային իբրև նվեր միշտ գորգ է նվիրվում, եւ դա շատ սիմվոլիկ նաեւ նշանակություն ունի, կապելով դա իբրև ճակերտներում ադրբեջանական հնամենի ավանդույթների հետ։
որտեղ էր Հայաստանը, այդ հարցի պատասխանը բոլորս գիտենք, հաշվի առնելով վերջին 20-25 տարիների փաստորեն պատմությունը, իրադարձությունները, որտեղ ունեցան եւ դժբախտաբար մինչ այսօր շարունակվում են, չկար պետական, չկա ներկայով նաեւ խոսեմ, պետական քաղաքականություն, գումարներ, քիչ հրատարակություններ եւ նաեւ քիչ հետարքրված անձինք, փաստորեն ովքեր զբաղվում էին այս խնդրով. Գործողություններ, որոնք տեղի ունեցան վերջին տարիների ընթացքում եւ փաստորեն կարծես ուշադրություն բերեցին, ուշադրության դաշտ բերեցին այս ոլորտը. Առաջին մեծ միջոցառումը, որ տեղի ունեցավ եւ նաեւ բարեբախտաբար աջակցություն ստացավ պետության կողմից, մասնավորապես մշակույթի նախարարություն, եղավ հայկական հանգույց միջազգային գիտաժողովը, որին մասնակցեցին ոչ միայն տեղական մասնագետներ, այլև տարբեր երկրներից հրավիրված փաստորեն հետազոտողներ, գորգի հավաքորդներ եւ պարզապես մարդիկ, ովքեր այս ոլորտում, այսպես ասած, ազդեցիկ խոսք ունեն. Այնուհետև հաջորդեց գիտաժողովին հայկական գործվածքի ցուցադրությունը Վիեննայում, որտեղ ներկայացվեց կրկին մեր պետության մշակույթի նախարարության աջակցությամբ Արցախի պատմաերկրագիտական թանգարանի եւ Հայաստանի հանրության ժողովրդական ստեղծագործության կենտրոնի թանգարանների ցուցանմուշներ եւ նաեւ մասնավոր հավաքածուներից, նահանգներից Գորգեր եւ նաեւ Փարիզից փաստորեն համատեղ ներկայացվեց Վիեննայի ցուցադրությունում, որը նաեւ հրատարակվեց կատալոգի տեսքով։ Այս ոլորտում հսկայական աշխատանք է արվել երկար տարիներ, բայց որից շատերը տեղյակ չենք, այդ մասին շատ չի խոսվում, նաև հայկական գորգերի միությունը, որը ստեղծվել է եւ գործում է նահանգներում եւ մինչ օրս շարունակվում են մասնավորապես գիտական հոդվածների եւ գրքերի հրատարակությամբ։ Եվ փաստորեն հաջորդ քայլը այս ոլորտում եղավ Հալի Տուր Հայաստան։ Խոսեմ արդեն մի փոքր նաև փաստորեն աջակցող մյուս գործոնների մասին։ Համախմբեցին նաև փաստորեն ոլորտի հետազոտողները ոչ միայն Հայաստանից, այլ նաև արտասահմանի մյուս երկրներից։ Այս խնդրի մասին խոսելիս պետք է ասեմ, որ սա անմիջական կապ ունի Հայոց ցեղասպանության հետ, քանի որ այս երևույթից հետո փաստորեն ամբողջ աշխարհը լցվեց եւ տարածվեց բոլոր այն հայերով, ովքեր իրենց հետ բնականաբար ոչ թե փրկել էին իրենց ունեցվածքը, այլ նաեւ ձեռագրեր, գորգեր, տարած արծաթ, ոսկյադ, իրեր, այսինքն սրանք տարածվեցին աշխարհում եւ այսօր մենք աշխարհում ունենք հայտնի եւ անհայտ բազմաթիվ փաստորեն կոլեկցիոներներ, հավաքորդներ, որոնց մասին մենք չգիտենք, բայց փաստորեն իրենք կան եւ իրենք պահպանում են հայկական մշակութային երբեմն նաեւ բացառիկ արժեքներ։ Եվ մեր խնդիրը եղավ նաեւ փաստորեն կապ հաստատել եւ փորձել համատեղել եւ ցանց ստեղծել բոլոր այս մարդկանց միջեւ։ Ունենք հայկական գորգերի միությունը փաստորեն նահանգներում, նախորդ տարի արդեն գործում է միության, այսպես ասած, մասնաճյուղը Եվրոպայում, շատ ամրապնդվեց եւ ավելի շատ աշխատում ենք Հայաստան Արցախ փաստորեն կամուրջի եւ մշտական համագործակցության վրա։ Նաև Հայաստանի հանրության մշակույթի նախարարության աջակցությունը փաստորեն սկսվեց ավելի շատ լինել եւ վերջին հրատարակությունները, որոնք փաստորեն նշանակություն ունեցան, եւ նաեւ միջազգային ցուցահանդեսները։ Մասնավոր արդեն խոսելու եմ մի քիչ Հալի ամսագրի մասին եւ Հալի Տուր Հայաստանի մասին։ Հալի ամսագիրը հրատարակվում է Լոնդոնում, նահանգներում, սկսված 1978 թվականից, ունի արդեն 186 փաստորեն համար ամսագրեր, հրատարակվում է տարեկան 4 անգամ։ Ամսագրի հիմնական գործունեությունը փաստորեն ամսագրի հենց հրատարակություն, աճուրներ, ցուցադրություններ, մասնավոր գրքերի հրատարակություն,
հատկապես այս ոլորտում ասեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եղել են հսկայական պատվերներ եւ կան հրատարակված փաստորեն հաստափոր գրքեր այդ երկրների մշակույթի եւ արվեստը ներկայացվող եւ նաեւ վերջին տարվա գործունեություն փաստորեն դուր շրջագայություններ, որը կազմակերպում է ամսագրի կողմից եւ նպատակն է աշխարհի բոլոր փաստորեն մասնագետներին ոլորտի հավաքորդներին տանել որևէ երկիր եւ ցուցադրել, ներկայացնել տվյալ երկրի մշակութային ժառանգությունը կապված գործվածքի, այս դեպքում գորգ, ասեղնագործություն, հնագիտական ազգագրական նյութեր եւ թանգարաններ։ Հալիտուրի գլխավոր, մինչեւ Հալիտուր Հայաստան փաստորեն այս նախաձեռնությունը մենք ունեցանք Հալիտուրի գլխավոր խմբագրի Հալիամսագրի այցը Հայաստան, որը 2013 թվականին էր միջազգային գիտաժողովին, եւ կար մի պայման, որ այցելությունը ինքը իբրև հրավիրված հատուկ հյուրեր Հայաստանում եւ կար պայմանավորվածություն, որ անմիջապես գիտաժողովից հետո ինքը պիտի ամսագրում հրատարակի հոդված հայկական մշակույթի վերաբերյալ եւ աշխատեցինք այդ ուղությամբ եւ գիտաժողովին հաջորդեց առաջին հոդվածը գրված ամսագրում, որը իմ ձեռքին է այստեղ, հետարգրվող մարդկանց վերջում կարող ենք նաեւ մասնավոր ներկայացնել։ Առաջին հոդվածին հաջորդեց երկրորդ հոդված արդեն Հալի ամսագրում, որը գրվեց արդեն Տիգրան Կույումջանի կողմից, ով հայտնի հայագետ է Փարիզում եւ նաեւ նահանգներում։ Հոդվածը ներկայացվում է հայկական եկեղեցական փաստորեն ասեղնագործությունը, մասնավորապես Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գանձարանի հավաքածուն, որտեղ նաեւ հեղինակը փորձել է տողատակում եւ այսպես ասած թաքնված տեքստերով խոսել այս գործվածքների եւ նաեւ արհեստների եւ դրանց տարածվածության մասին պատմական Հայաստանում, որը փաստորեն կարելի է ասել մեծ նշանակություն ունի, ինչու, որովհետեւ այս ամսագրի եւ առհասարակ միջազգային ազգակազմակերպությունների հեղինակները, ղեկավարները չեն սիրում խոսել եւ մշտապես թաքցնում են փաստեր կապած պատմական Հայաստանի մշակույթի եւ առհասարակ ցեղասպանության դրսեւորումների հետ, քանի որ ինքներդ հասկանում եք, ինչպես ասացի սկզբում, սրանք անմիջական կապ ունեն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ փաստորեն։ Եվ առաջին տուրը փաստորեն Հայաստան եղավ 2015 թվականին սեպտեմբերին, ես այստեղ կներկայացնեմ լուսանկարների տեսքով ծրագիրը, թե ինչպիսի ծրագիր ենք մենք նախատեսել, ամեն ինչը կանխամտածված, այսինքն տուրի մասնակիցներին տանել բոլոր այն թանգարաններ եւ հաստատություններ, որոնք պահպանում են հայկական գործվածք եւ նաեւ ցուցադրում են խոսքը եւ հին նմուշների մասին է եւ նաեւ նոր արդի իրավիճակի մասին։ Ծրագիրն իրականացվել է իմ եւ իմ գործընկեր Վլադիմիր Գրիգորյանի կողմից, դիետուս, ինքը այստեղ է այս պահին։ Ասեմ, որ մասնավոր մարդկանց կողմից է իրականացվել, որովհետեւ չէր կարող սա լիներ պետության կամ որևէ հաստատության կազմակերպության կողմից իրականացվող ծրագիր, ինքներդ հասկանում եք ինչու պատճառները։ Եվ փաստորեն տուրի շրջանակներում գլխավոր խմբագիրը 15 թվականը պատահական չէր ընտրել եւ իր խոսքում գրված է նաեւ ամսագրում, թե ինչու 15 թվականին, դա փակագծերը բացված չեն, բայց ենթատեքստում կարելի է հասկանալ։ Լուսանկարում հենց գլխավոր խմբագիրն է, սա փաստորեն տուրի քարտեզն է եւ ցուցադրված կողքի նմուշը հայկական ասեղնագործության նմուշը 18-րդ դար Արցախ։ Առաջինա իհարկե այցելությունը սկսեցինք Մատենադարանից եւ մեր հյուրերը ունեցան բացառիկ հնարավորություն ոչ միայն տեսնել Մատենադարանի մշտական ցուցադրությունը, այլ նաեւ ծանոթանալ որոշակի թվով ձեռագրերի հետ, միջնադարյան ձեռագրեր, որտեղ կազմաստառներում կան գործվածքի նմուշներ, սրանք բացառիկ փաստորեն փաստ եւ ապացույց են այս ոլորտի աղբյուրների ուսումնասիրության ոլորտում։ Եվ շնորհակալություն իհարկե մեր գործընկերներին այս հնարավորությունը ընձեռելու համար։ Այցելեցինք նաև Պատմության թանգարան, գրեթե 2 ժամ տևել է միայն Պատմության թանգարանի տուր շրջագայությունը եւ էքսկուրսիան,
մանրամասն ներկայացվել է նախ հայոց պատմությունը, քանի որ դժբախտաբար այս ոլորտի շատ հեղինակներ չգիտեն ու չեն ուսումնասիրել հայոց պատմությունը, իսկ այս ոլորտի մշակույթի մասին խոսելիս բնականաբար պետք է քիչ թե շատ ծանոթ լինել նաև հայոց պատմությանը։ Այցելեցինք նաև Մայրաթոր շուրպեց Միածնի գանձարան և թանգարան, որտեղ պահվում են բացառիկ նշանակության ասեղնագործություններ և գործվածքի նմուշներ։ Սարդարապատի հայոց ազգագրության թանգարանն է, որտեղ մեզ ցուցադրվեց և մեզ համար հատուկ ֆոնդերից դուրս բերվեց նաև 17-րդ դարի թվագրվող հայկական վիշապագորգեր և այլ նմուշներ, որը բացառիկ հնարավորություն էր մասնակիցների համար։ Մեկերյան կարպետ ընկերություն, ժողովրդական ստեղծագործության կենտրոն թանգարան, որտեղ բացվել էր նաև մշտական ցուցադրությունից բացի հատուկ ցուցադրություն նվիրված այս տուրին, որին հաջորդեց նաև իհարկե դասախոսություն, երկու արվեստաբաններ, ազգագրագետներ ելույթ ունեցան նաև այս ոլորտի և առհասարակ հայկական միջնադարյան փաստորեն առևտրական պատմության վերաբերյալ և նաև հայերի Հալեպում, Սիրիայում օժիտ կապելու ավանդույթների մասին, որոնք երբեմն իրականացում էին ոչ միայն հայերի համար, այլ նաև փաստորեն թուրքերի և արաբների համար, այսինքն հայուհիները հայկանայք գնում և պատրաստում էին, ասեղնագործում էին օժիտ այդ ժողովուրդների փաստորեն նորահարսի համար։ Ցուցադրության ընթացքում իհարկե նաև հրատարակվեց այդ ցուցադրության վերաբերյալ կատալոգ, այստեղ այնևս ներկայացված է, որտեղ ներկայացված էր թանգարանի հավաքածուն, մասնավոր հավաքորդների նմուշներ, ինչպես նաև վերջում ցուցադրվում է նաև ժամանակակից մի քանի վարպետների ստեղծագործություններ, իմաստը այն է, որ փաստորեն սերնդափոխություն կա բարեբախտաբար և այս արվեստը, արհեստի այս տեսակները ոչ միայն եղել են, այլ նաև մինչ այսօր փաստորեն շարունակվում են դեռ գոյություն ունենալ։ Այցելեցինք նաև փաստորեն ժողովրդական արվեստի հանգույց հիմնադրամ, որտեղ հատուկ տուրի մասնակիցների համար եղավ արհեստների ցուցադրություն կապված գործվածքի հետ և մեր ժամանակակից վարպետները ցուցադրեցին իրենց աշխատանքները, որոնք շատ անմիջական կապ ունեն ավանդական մշակույթի հետ։ Լուսանկարում օրինակ 17-րդ դարի ասեղնագործված գորգի կրկնօրինակ է ժամանակակից վարպետի կողմից։ Սա հատուկ արվեց այն նպատակի համար, որպեսզի մեր տուրի մասնակիցները հասկանան, երբ որ մենք խոսում ենք այս գործվածքների հայկական լինելու, դրանց ծագումնաբանության և պատկանելության մասին, մենք տեքստեր չենք հորինում, այլ այսօր մենք փաստորեն դեռ շարունակում ենք ունենալ երիտասարդներ, կանայք, ովքեր դեռ շարունակում են այս ավանդույթները և ստեղծագործում են։ Դա ամենալավ ապացույցն է դրանց ավանդական մշակույթի հայկական ծագումնաբանության խոսելու մասին։ Ունեցանք նաև մշակութային, այսպես ասած, ընդունելություն Մետաքսի ճանապարհ հյուրանոցում։ Շարունակվեց տուրը նաև առանձին օրեր արդեն իհարկե Հայաստանի տարբեր շրջաններում, լուսանկարներում դուք կհասկանաք մոտավորապես որտեղ են այցելել և բոլորը մտադրված, կանխամտածված իհարկե։ Վերնիսաժ և մասնավոր փաստորեն հավաքորդներին այցելություններ, վերնիսաժը մեր մեզ համար ոչ բոլոր զբոսաշրջիկների համար է վերնիսաժ առանձնահատուկ նշանակություն ունեցող վայր, բայց հատկապես մեր ոլորտի զբոսաշրջիկների համար վերնիսաժ այնտեղն է, որտեղ իրենք օրեկան մի քանի անգամ էին այցելում, ավաղ առավոտյան էին այցելում, այսինքն սա կոնկրետ վայր է, որտեղ նրանք և ծանոթանում են ավանդական փաստորեն այս արհեստների ավանդական տարածվածության և նաև ժամանակակից մշակույթի մասին։ Իբրև հաջողություն պիտի խոսել նաև Հալի տուրի արդեն երկրորդ այցելության մասին, որը կլինի այս տարի մայիս ամսին, մենք արդեն փաստորեն ինչպես տեսնում եք շարունակական է, դա նշանակում է, որ հետարքրվողների թիվը մեծանում է և իրականում սա փաստորեն այն լուրջ գիտնականների համար բացառիկ հնարավորությունն է, ովքեր երկար տարիներ փաստորեն ցանկություն են ունեցել, բայց ինչ-ինչ պատճառներով, չնեղացնելով իրենց թուրք ադրբեջանցի գործընկերներին, չեն կարողացել այցելել Հայաստան և ունենալ մասնավոր այցեր, և այս տուրի շրջանակներում փաստորեն
կարող են իրենց այդ ցանկությունը իրականացնել։ Եվ եթե խոսենք մշակութային туриզմի նպատակի մասին Հայաստանում, որն է դրա նպատակը, իհարկե առաջին հերթին հանրահարցակել հայկական մշակույթը եւ դրան առնչվող արհեստներ, ավանդական արհեստները աշխարհում, բարձրացնել հայկական գործվածքի հեղինակությունը միջազգային հեղինակավոր աճուրդներում, ամսագրերում եւ մասնավոր հավաքածուներում, քանի որ կա այսպիսի իրավիճակ, երբ որ որևէ մեկը ունի հավաքածու, որի մեջ կան հայկական գորգեր, եթե դրանք չունեն օրինակ թվակիր արձանագրություն, իրենք չեն խոսի դրանց հայկական ցակման մասին, կխուսափեն, կշրջանցեն եւ կներկայացնեն շատ հեշտ օսմանական։ Բայց փաստորեն, եթե գիտնականների եւ այս հետազոտողների խումբը Հայաստանում ճանոթանա մշակույթին եւ դրանց արմատներին, հետագայում սա փաստորեն իրենց կողմից բարձրացվող խոսք կլինի, որը կհեշտացնի այն մարդկանց գործը, ովքեր ունեն հայկական մշակույթի օրինակներ, բայց չեն ուզում խոսել դրանց հայկական ցակման մասին։ Ուրիշների ձեռքով փաստորեն վերադարձնել հայկական մշակութային ժառանգության հեղինակային իրավունքը եւ ցակումնաբանության, այսպես ասած, պատկանելությունը, որը երկար տարիներ պատկանել է փաստորեն մուսուլմաններին։ Իհարկե հատկանշական է եւ պետք է կարեւոր է, որ մենք նշենք միջազգային փաստորեն հարթակներում եւ թանգարաններում պահվող հայկական գորգերի եւ գործվածքի նշանակությունը եւ դրանց դերակատարության մասին։ Սա նաեւ կոչ է այդ թանգարաններին փաստորեն, որ չգրել կովկասյան, չգրել իսլամական կամ օսմանյան, նախ ուսումնասիրել նյութը, եւ մենք ներկայացնում ենք փաստորեն այդ ապացույցները, որպեսզի նրանք կարողանան այս փոքր, բայց շատ կարեւոր փոփոխությունը կատարել նաեւ թանգարաններում։ Եվ նաեւ այս դեպքում շեշտադրել իհարկե մեր թանգարանների դերակատարությունը իբրև կարեւոր սկզբնաղբյուր այս ոլորտը ուսումնասիրելու եւ գիտական հոդվածներ հրապարակելուց առաջ, քանի որ մեր թանգարաններում իսկապես պահվում են բացառիկ նմուշներ, որոնք լավագույն ապացույցն են եւ սկզբնաղբյուրը այս ոլորտի հայկական արվեստի ճակնաբանության մասին խոսելիս։ Իհարկե նաեւ զարգացնել փաստորեն туриզմի մեկ այլ ոլորտ Հայաստանում, եւ շատ կարեւոր է, որ զարգացնելով туриզմը մենք կարողանանք նաեւ ոլորտի ժողովրդական վարպետներին, ժամանակակից վարպետներին հնարավորություն տալ կապվելու туриզմի ոլորտի հետ, եւ դա մասնավորապես վերաբերվում է ձեռագործ արվեստով զբաղվող մեր վարպետներին։ Այստեղ դուք տեսնում եք ժամանակակից գործվածքի նմուշներ, որոնք տարբեր կարատեսակներով գործված եւ նաեւ հայկական ժանյակ ասեղնագործության նմուշներ են, որոնք անմիջական կապ ունեն ավանդական մշակույթի եւ փաստորեն թանգարաններում եղած վաղ ձեռագործ արվեստի հետ։ Ինչպես նաեւ իհարկե ներկայացնել, եւ սա մեզ համար նաեւ կարեւոր իբրև մարտահրավեր ընդունել հայկական արհեստների պահպանությունը, լուսանկարում տեսնում եք դրանց տարբեր կարատեսակների, տարբեր ձևերի պահպանությունը հանգույց հիմնադրամում եւ Մետաքսի ճանապարհ հյուրանոցում։ Եվ իհարկե հետարքիր փաստեր, որ բոլորիս համար, այսինքն ներկայացնելով туриզմի այս ոլորտը սպասաշրջիկներին եւ մեր հյուրերին, մենք այլ տեսանկյունից ենք ներկայացնում ձեզ համար սա ընդամենը նորավանք եկեղեցու փաստորեն հայտնի զարդանախշ է, բայց մեզ համար սա շատ կարևոր սկզբնաղբյուր է խոսել հայկական գորգի մասին, օրինակ գիտեք քանդակում հենց գորգ է պատկերված։ Եվ եթե խոսենք արդյունքների եւ հետևանքների մասին, պիտի ասել, որ շարունակաբար է փարսոնեն այս ոլորտի նկատմամբ այլ կազմակերպությունների հետարտությունը, մասնավորապես Միցոնյան ինստիտուտի եւ Գորգերի միջազգային, Արևելյան Գորգերի միջազգային գիտաժողով այսպիսի կազմակերպություն կա Եվրոպայում, որը եւս հետարքրություն ունի եւ առաջիկայում աշխատելու ենք նաեւ այս կազմակերպության Հայաստան այցելության եւ գուցե նաեւ մեծ գիտաժողովի մասին։
Եվ ավելի կարևոր եւ լուրջ հետևանքի փրեփ կուզեմ առանձնահատուկ խոսել նաեւ այս մասին, որ փաստորեն վերջին իրադարձությունները, վերջին տարիների իրադարձությունները բերեցին նրան, որ շուտով ապրիլին Փարիզում կլինի հայտնի աճուրդ, որտեղ աճուրդի փաստորեն էքսպերտ հետազոտող եւ կազմակերպիչ, այսպես ասեմ, հանդիսանում է հայ ազգությամբ հայ անուն ազգանուն Բերջաշտյան, ներողություն, եւ աճուրդում առաջին անգամ Բերջաշտյանի կողմից ներկայացվել է 17-18-րդ դար թվագրվող ասեղնագործ գորգ եւ գրված է, որ դա հայկական է եւ կապ ունի հատկապես Արցախյան մշակույթի հետ եւ ներկայացնում է հենց այդ արվեստը, որը բացառիկ երևույթ է իհարկե այս ամբողջ տարիների ընթացքում, որովհետեւ նման բան հաստորեն չի եղել եւ իհարկե մենք շատ մեծ խնդիր ունենք նաեւ այս ոլորտում եւ կոնկրետ այս գորգի հետ կապված, ներքևում ես գրել եմ գորգի գինը, պետք է գորգը վերադարձնել հայրենիք, թե ինչպես, դրա մասին պիտի բոլորս մտածենք։ Այստեղ եւս կա աճուրդի կատալոգը, որտեղ փաստորեն ներկայացված է գորգը իբրև հայկական արցախյան գորգ։ Այսքանը, շնորհակալություն։ Ելույթները հետաքրքիր էին, բայց եւ մի քիչ ավելի երկար քան նախատեսվածը, եւ դրագիրներն են, որ մենք հարցը պատասխանի հնարավորություն չենք ունենա, չհաշված որ առաջկա մի ժամը լանչի համար նախատեսված, արդեն անհատական ձևով ավելի է։ Շնորհակալություն։ Ելույթ չի ունենում ոչ մի բան։
You didn't call me. I literally teach 5 or 6 days a week. So it's like, I know that you want to spend like at least 2 days working together, so I figured if I called you, it would be on time. It just doesn't make sense, right? Yeah, I mean, well, what you can do is if you have some people like send me, I can totally read over, but I'm probably not going to have time to just like, I mean, I'd have to quit, I'd have to knock off my door. I would feel pretty guilty about that. It's just, you know, I have a lot of things like really, but I have to explain to you verbally first in order to find the best way to respond. Okay. So what days are your office open? Because I'm assuming we have to be in your office, right? Or we can go to my home. Okay. So, anytime. Really? Okay, because like the only time I would ever be at your office, you know, that's fine. You sure? Today is Saturday, actually. Yeah. Rest of the day will be here. You think it's a sort of this happened for us? Yeah, because I kind of thought it must have been late. It's the same. It's the same for UK-based tour. They are going to go to Iran. Okay. They found another UK-based company. It's not that way to not trust us because always but it's about their technology, so they rather decide they decided to work with the UK-based company instead of these other two. It's their choice, I think, to do, but I think also now, the British Embassy there in Iran is probably a lot more easier to put them to actually so yeah, maybe tomorrow I can call. I'm going to my original host family's house today, and then I'll come back tomorrow, so maybe tomorrow afternoon, if that works for you, or eventually just the next time I come to the ceremony. That's fine. Give me a call tomorrow. Okay. Where will it be geographically? Well, I come in to Dadi. That's where I come in from. Yeah, that's perfect. Because mine is, Gari Gindeshde Square. Last one. I can pick you up from there. Oh, okay. Gari Gindeshde Square, metro station. That's the last one. And that's close to your house? Yeah, it's only 5 minutes to walk. Okay, and then the last train, I think, to where I have to be, leaves at like 6. So we could have a few hours. Would that work, maybe? Let's call each hour because I promised him to. Yeah, we'll just call. Let's call each hour. You have my phone. Okay. You have my phone. All right, it was good to see you. Արտակ գտա՞ք եք հեռախոսը թողա։ Oh, Zach, you remember when we visited Silk Road Hotel? Yeah, of course. Really? Beautiful hotel. Thank you. I think I've been to all the ones in Europe. And you're by far the most charming. No, what else did you miss? So I live in a village, I'm in here a lot. I've had many people come visit me. Or ask the Echchi. Oh, hi! After the making of it. Very much. It's wonderful. I was born in San Francisco. Oh, really? Yeah, well, I mean, I'm really? Yeah. Do you just got to be much in walking? Oh, wonderful. Yeah. So, I thought I was going to do it for short wine and like that. Only
come over, go down. Okay, I'll join you. Okay. Yeah, I grew up in Marin County. So. Yeah. Oh, yeah. We were in Marin County in South Bend for a while, for about 5 years. Oh. And this is... Oh, I know. I visited. Yeah. I came with Vladimir when I met him. How long are you going to be here? I leave in October. October. Yeah, I've been here for almost 2 years now. Yeah. They keep telling me, like, oh, I'm like... You're from California. Oh, there's a lot of Armenians there. It's like I never really noticed before, but I think when I go back now. Yeah. Do you live here or do you live in San Francisco mostly? San Francisco still. I've been coming here since the earthquake twice a year, so in the beginning of last year. Since the Gyumri earthquake and the San Francisco earthquake. Yeah, right, that's right. Exactly, 89 over there. Yeah, 88 yeah. Year. And I always wanted to do something because I graduated in and you see all the things made there. When we came, they were having a class. Yes. I mean, it's beautiful. It's perfect. This is like the left and right hand. I just can't write grants. It's not my cup of tea at all, but I felt like, okay, you can do the royal life and stuff. And I always wanted to do it at BNB. I bought the place when it was 10, 11 years ago. It was in ruins. Really? It's perfect now. It looks like it's been 10 years. You restored it completely. Yeah. Because I had the impression, I was like, oh, they just found this building that was still in great condition. And long years. Wow. Anyway, so we time, I've been patient. You know, I come twice a year, spend a little time, that put it on hold. And finally, we brought to a few years ago. I said, well, my age is getting up there. How old are you? I'm 68. I'll be 69 years from years. I mean, well, you've got great people. Fantastic. That's like, Tata's incredible. I mean, when I met her, I was blown away. So. Everyone. So, I try to bring our way, I mean, my restaurant over there also, it's like, not just business. We like to give special attention to the atmosphere. You know, service and atmosphere is very important. Absolutely. And so, I'm trying to bring that here, and I tell you, I'm like, overwhelmed with the reception of the young people. Oh, here in the airport? Absolutely. Yeah, whatever. So, it's been a big surprise for me as well to be able to work with them. And I kind of base my business relations on trust. And this gives them, you know, it's something very new to them. It's very different. Usually it's hierarchy. It's scary. Yeah, they just wait for to be told. And I tell them, listen, this is like new area. You don't wait for me to tell you I'm not going to be here. You make it your area, and you know they are very creative, and it's a good time. It was good timing for them to succeed. It's great. You know, by luck, by chance. Yeah, my father is coming from San Francisco. I think this summer. Oh really? And I'm definitely gonna have him stay there. Please. And then for my birthday, I was already talking to Tata about it. She's like, oh, you should probably reserve as soon as you can because it's in August. August. And I was like, oh yeah, I definitely want to have this one night there at least because it's just such a beautiful place. We make sure to make it. I don't know, I'll be until June 15th, and then I have some things to take care of there with my restaurant. I have to go home, of course. Of course, yeah. I still am carrying two things, you know. I have my work there, and then here. I'll try to come back, but I don't know when it will be. In August, And your name is Levon? Levon, yeah. All right, my name is Zachar. Well, in California, it's Zach. But when I came to Armenia, everybody was just like, oh, cool, this is Zachar. Yes. Well,
very nice to meet you. Hope to see you until then, you know. Are you usually...